Սիրելի հայրենակիցներ, այ հենց քիչ առաջ Աղան Վարդանյանի ելույթի շրջանակներում նշված ուղղությամբ պայքարող անձանց եւ քաղաքական ուժերի նկատմամբ իրականացվող քաղաքական հալածանքները կեղծ իրավական ձևակերպումների ներքո էր, որ ընդամենը տարի ու կես առաջ նախաձեռնվեց մի այսպես կոչված բարեփոխում, որն այսօր հիմա հետադարձ փոփոխություն է կատարում եւ ցավոք ոչ հիմնական, ոչ հարակից ձեկուցողը չանրադարձան այդ հարցին։ Այդ հարցը վերաբերում է կալանքի դատարանների վերացմանը։ 2021 թվականի փետրվարի 3-ին, երբ որ դուք ընդունում եք կալանքի դատարանների մասին բարձրակոչ հայտարարություններով, թե արդյունավետության բարձրացման, բեռնաթափման համար ենք իրականացնում, հիմա այսօր ուղիղ հակառակ հիմնավորումներով բերում եք և վերացնում եք այդ դատարանները, լավ եք անում, որովհետև այդ դատարանները այն ժամանակ ստեղծվել էր և ինչպես բարձրաձայնում էինք, նպատակը մեկն էր, ծառայեցնել սեփական քաղաքական ուժի դեմ պայքարող անձանց նկատմամբ կալանքի կիրառմանը։ Փաստը և հիմնավորումները շատ հստակ են, հիշեցնեմ Ջահանգիրյան օպերացիան, երբ որ Գարգիկ Ջահանգիրյանը նաև իր հայտնի գաղտնալսման, այսպես կոչված, հա, հեռախոսազանգի ընթացքում, ինչպես էր, զրույցի ընթացքում, ինչպես էր հիմնավորում դատական համակարգի նվաճման գործընթացը, որպեսզի կարողանան զսպել քաղաքական ընդդիմությանը։ Երկրորդը, հիշեցնեմ բազմաթիվ այն դատավորների նկատմամբ իրականացված գործողությունները, որոնք կալանքի դատարանի շրջանակներում չէին բավարարում իշխանության ցանկություններին։ Նրանց նկատմամբ, Պարմինասյան, ձեր ժամանակը սպառվել է, բայց քանի որ խմբակցության անունից դուք եք ելույթում, ես շարունակեք, խնդրեմ։ Եվ քանի որ այդ անձին չէին կատարում իշխանության ցանկությունը, նրանց նկատմամբ փարուսում էին քրեական գործեր, նրանց լիազորությունները կասեցվում էին, և հիմա այս փաթեթով նաև խոշորագույն մի այսպես չակերտավոր բարեփոխում է բերվում, կասեցված դատավորներին ուղարկում են ռեզերվ, ավելին, անգամ չսպասելով այն, որ այդ դատավորի դատական գործը արդարացման հիմքով կարող է կարճվել, այս մարդուն հանում են դատավորի կարգավիճակից։ Հիմա հարց է առաջանում, բացի նա, որ խախտվում է հիմնարար սկզբունքներ, անմեղության կանխավարկած, օրենքի հետադարձ ուժի կիրառում, լավ, արդարադատությունը այս աստիճանի բռնաբարելու ցանկությունը, ձգտումը, կամքը, այս պահանջը երբ է ավարտվելու, երբ որ վերջնականապես դատական համակարգը դառնա ԿՊ իշխանության կամակատարը, լավ, արդեն դուք քաղաքական նշանակումներով ԿՊ վարչությունում որոշումներով դատավորներ եք նշանակում, քանի որ այստեղ ձեր մեծամասնությունը ոչ մի այլ ընտրանկային տարբերակ չի դիտարկում, և ոչ միայն դատավորների, ցանկացած այլ թեկնածուների մասով։ Եվ այստեղ ես լսում էի նաև հակադարձումներ, թե ինչի տեսեք ընդդիմությունը ինչի չի գալիս, թող գա թեկնածու առաջադրի, կարծեք թե առաջին անգամ է, երբ որ ընդդիմությունը թեկնածու առաջադրում, ամբողջ թիմով հարցակվում եք և գնում եք քվիարկելու, վերջում ձեր ԿՊ որոշմամբ նշանակված անձին բերում եք այստեղ, իբր օրինականացնում եք։ Այս դատական բարեփոխումներ կոչվածը ևս մեկ անգամ վերահաստատում է, Հայաստանի Հանրապետությունում դատական իշխանությունը շարունակվում է զավթվել քաղաքացիական պայմանագիր ուժի կողմից։ Ես էլ 2008 թվականի մարտի 1-ից հետո ելույթը լներ, երբ որ դատական իշխանությունը ակնհայտ գործողություններ էր անում նույն Ջանգիրյանի նկատմամբ, այդ դարակի մեջից հանում եք այդ ելույթները, որ պետք է լինեին 2006-ին, 7-ին, 8-ին, 2000 ապերացիա կալցոների ժամանակ, դաշնակից Սեր Սարգսյանի և Ռոբերտ Քոչյանի հետ դաշնակից դառնալու ժամանակ, հայտնի մարդկանց կողմից դատավորներին զանգելու ժամանակ, մեկ-մեկ էլ կարող եք մեր ելույթները վերցնեք ընդդիմադիր ժամանակ, տեղերով բան փոխեք, ելույթ ունենաք։ Լավ եմ անում, օգտվում եմ, կարող եք հանձնաժողով ստեղծեք, պարոն Մինասյան, ձեզ էլ չեմ ընդհատում։